Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, այսօր ապրիլի 24-ն է, սկո օր մեր օրացույցում, մեր պատմության մեջ և մեր սրտերում։ Խոսքի ուժը հաղորդաշարը շարունակում է ցեղասպանության հարցերի ուսումնասիրությունը, վերլուծությունը, և այսօր մենք քննարկելու ենք մեր պատմության մի քանի դրվագներ, որոնք վճռորոշ նշանակություն են ունեցել հայ ժողովրդի ճակատագրում։ Ներկայացնեմ մեր հաղորդման մասնակիցներին։ Վահան Մելիքյան, պատմական գիտությունների դոկտոր, Մելինե Անումյան, թուրքագետ, պատմական գիտությունների թեկնածու, Աշոտ Հայրունի, Երևանի պետական համալսարանի հայոց պատմության ամբիոնի պրոֆեսոր, և Արագած Ախոյան, ազգային ժողովի պատգամավոր և արևմտահայոց ազգային համագումար միջազգային կազմակերպության ազգային խորհրդի անդամ։ Պարոն Մելիքյան, դուք նույնպես այդ խորհրդի անդամ եք։ Շնորհակալություն հաղորդմանը մասնակցելու համար։ Ես ուզում եմ առաջին հարցը ուղել բոլորիդ։ Ցեղասպանությունը շատ ավելի շուտ է սկսվել և միջև գրեթե 1923 թվականը շարունակվել է։ Ես ինքս պատկերացնում եմ, որ մենք այդ թիվը ընդունում ենք որպես խորհրդանշական թիվ, 15 թվականը, մեծ եղեռնի տարեթիվ։ Ձեր կարծիք։ 1915 թվականը իհարկե համարվում է գագաթնակետը հայոց ցեղասպանության։ Ցեղասպանությունը, եթե ինքս փորձեմ ժամանակագրական ամփոփումը տալ, մոտավորապես 5 փուլ է ընդգրկում։ Նախաձեղասպանություն կա, որի մասին թերևս շատ քիչ ենք խոսում, 16-17-րդ դարերից սկսած մինչև Աբդուլ Համիդի գահակալումը։ Համիդյան փուլ 1876-ից 1908, երիտթուրքական 1908-ից 18, քեմալական փուլ 19-ից 23։ Դա փաստորեն ցեղասպանության այսպես շատ լայն ընկալում։ Պարոն Հայրունի, ձեր կարծիքով։ Այո, հարցը պետք է ասել շատ ակտուալ է և նաև այժմյական քննարկումներ ունի, ինչպես արտերկրում, այնպես էլ Հայաստանում, և գիտեք, տեսակետները միանշանակ չեն, կարծում եմ, մի շարք պատճառներով։ Տվյալ դեպքում հարկը ելնել այն տեսանկյունից, արդյոք մենք պատմագիտական հայեցակարգից ելնելով ենք դիտարկում հարցը, թե գլխավորապես քաղաքական խնդիրների տեսանկյունից։ Վերջերս շատ ցայտուն օրինակ էր, մարտի սկզբին Բեռլինում տեղի ունեցավ միջազգային կոնֆերանս, հրավիրված էին շատ հայագետներ և Ամերիկայի Միացյալ Նահանգներից եկած թաներակ ճամը։ Հարցը ուրեմն դիտարկում էր հետևյալ կերպ. հայոց ցեղասպանությունը միայն առաջին աշխարհամարտի տարիներին տեղի չի ունեցել, այլ սկսվել է 1894-ին և շարունակվել մինչև 1923-ը, իր հիմքում ունենալով երեք սյուներ՝ Համիդյան կոտորածներ, Ադանայի կոտորած և Մեծ Եղեռնը։ Գիտեք, իմ կարծիքով հետևյալն է, մենք հետևյալ մոտեցում պետք է ցուցաբերենք հարցի նկատմամբ, եթե պատմագիտական քննարկումների դաշտում է դիտարկում հարցը, ապա իմ համոզմամբ 1894-ից մինչև 1923 որպես սիստեմատիկ կոտորածների համատեքստում հայ ժողովրդի բնաջնջման թուրքական քաղաքականություն։ Ես կուզենայի նաև ավելացնել, որ հայոց ցեղասպանության ճանաչման համատեքստում և դրա շահերից ելնելով բոլորովին պետք չէ, որ մենք այն կապենք ադրբեջանական իրադարձությունների հետ, բոլորովին պետք չէ, որ մենք այդ ժամանակը ավելի ընդլայնենք, սիստեմատիկ կոտորածների ժամանակահատվածը փորձենք ընդլայնել նաև 17, 16, 18-րդ դարերում տեղի ունեցած իրադարձությունների դաշտի մեջ։ Ցեղասպանության խնդիրը, հայոց ցեղասպանության խնդիրը իրավական, պատմական և քաղաքական առումով ամբողջական վերլուծության ենթարկելու համար շատ կարևոր է հենց ժամանակագրական փուլերը։ Ինչու՞, դա ինքնանպատակ երևույթ չի, մեր խնդիրն է և քաղաքագետների և պատմաբանների ցույց տալ, վերհանել, որ թուրքական պետությունը ոչ թե միայն երիտթուրքերի իշխանության ժամանակ, այլև Թուրքիան իր բոլոր վարչակարգերի ժամանակ, Աբդուլ Համիդ, երիտթուրքեր, քեմալական, պետական մակարդակի հասցրած իրականացրել է հայոց ցեղասպանությունը։ Այսինքն դա Թուրքիայի պետական քաղաքականությունն է, ծրագրված, որը իրականացվեց, վերջնական փուլին հասավ 1915 թվական։ Ես ասեմ, որ ես մասնագիտությամբ պատմաբան չեմ և ոչինչ չեմ կարող ավելացնել, բայց ինձ համար ավելի շատ քաղաքական, ասենք, տողատակերն են կարևոր։ Ես միշտ հարց եմ տալիս, էլի, ինչու այդպես, ինչու այդպեսի ճակատագիր, և արդյոք միայն մեղավոր էին կատարողները։ Եվ միշտ հանգել եմ հոգուս խորքում այն եզրակացության, որ ոչ
նաև ես օրինակ մեծ սիրով կդասեի այդ ոչրագործների կողքին այն մարդկանց անունները, ում անտարբերության եւ անգործության հետևանքով դրանք եղան։ Այ մի քիչ ինձ հետ ինձ թվում է կհամաձայնվեն, ուրեմն հայոց ցեղասպանության ոչրագործներին պատասխանատվության ենթարկելու կամ այդ երկրի այն ժամանակվա Օսմանյան կայսրության վարած քաղաքականության կողքին պետք է դասել գերտերություններ որպես նույնպես ոչրագործներ, հենց այդ իմ ասած, ուրեմն գիտեք ինչ, ինձ մեկ-մեկ թվում է, թե հայ ժողովուրդը ուզում է փոխել աշխարակարգը եւ ընդհանրապես մարդու էությունը, մարդկությունը շատ մեծ առաքելություն է եւ շատ լավ կլինի, եթե մենք կարողանանք փոխել, բայց կարծում եմ ժամանակն է եւ այս 100-ամյա տարելից է հենց այն տարեթիվն է, որ մենք դառնանք մի քիչ իրատես, մենք չենք կարող այսօր պատերազմ հայտարարել ամբողջ աշխարհին, եւ եթե ցեղասպանության խնդիր է, ապա ցեղասպանություն իրագործել է քոչյան։ Խնդիրը պետք է շատ հստակ դնել, որպեսզի մենք կարողանանք քայլ առ քայլ հասնել հաջողության։ Այո, Գինակոպյան, այսօր պետք է նոր ռազմավարություն, որտեղ սպասվեն նոր մարտահրավերներ, լավ։ Մեր ազգը միշտ ուժվել է նրա համար, որ պատրաստ չեղել գալիք պատմությանը։ Մարտահրավերներին մենք չենք պատրաստվում, մենք ապրել ենք այսօրով եւ ասում ենք՝ «Վա ինչի՞ դա ծեղա, որովհետեւ այդ օրը անցել է, մենք չենք հասկացել, որ մի բան պիտի անենք, որը որ մի քանի տարի կամ ինչ որ մի դար առ հետո է մեզ պետք գալու»։ Եվ ես կարծում եմ, որ այս մենտալիտետի նաեւ խնդիր է եւ այսօր պատմությունը ինչի՞ համար է, ես խորին հարգանքով եմ վերաբերում բոլոր պատմաբաններին, քաղաքագետներին, բայց ասեմ, որ պատմությունը նրա համար է, որպեսզի մենք դասեր քաղենք։ Ցավոք սրտի մենք, գիտեք ինչ կա, հավաքվում ենք հաճախ ապրիլի 24-ին եւ ապրիլի 25-ին, 26-ին մոռանում ենք եւ հիշում ենք հաջորդ ապրիլի 24-ին։ Հիմա 100-ամյակ ենք, չէ՞, մենք տարելիցն ենք նշում մեր ողբերգության, ասենք արդեն ուսումնասիրված է, բան չկա, չէ՞, բայց ինչ է եղել իմ մեջ։ Ներողություն, բայց չենք ասում ինչ է պետք անել։ Այո, շատ կարևոր է, թե ասենք ինչ է պետք անել։ Ես հետո հետագայում կարող եմ ասել իմ տեսակետը, թե ինչ է պետք անել։ Եկեք սկսենք Վանի պաշտպանությունից, Վանի հերոսամարտից։ Դա այն դրվագն է մեր պատմության մեջ, այն փառահեղ հերոսական, երբ տեղի ունեցավ ազգային համախմբում։ Հիմնական կազմակերպիչներից բացի մասնակցել են այդ ճակատամարտին, այդ պաշտպանությանը նաև Անդրանիկը, Նժդեհը, Դրոն, Թումանյանն է, դա եղել է իրական համախմբում։ Եվ ես ուզում եմ կարդալ Նժդեհի խոսքերը, որը նա Վանի հերոսամարտի 15-ամյակի արթիվ է գրել։ Եթե կուզեք բախտորոշ ծառայություն մատուցանել ձեր ազգին, սովորեցրեք անոր ամեն բանը առաջ հավատալ իր սեփական բազուկին, որն ավելի զորավոր է, քան կարող են կարծել իր արտաքին թշնամիները։ Վանը հավատաց եւ հաղթեց։ Գիտեք ինչ, այս հաղթանակը շատ հարաբերական է, որովհետեւ այդուհանդերձ հանձնեցին։ Ինչու՞, միայն պատճառը այն էր, որ ռուսական զորքը հետ քաշվեց, ինչու՞ չկարողացան շարունակել, ինչն է, զենքներ պակաս։ Այո, շատ հետաքրքիր հարցադրում է, եւ ասեմ, մենք բնականաբար իրադարձությունների շարադրանքի կարիք չունենք, այլ երևույթների քննական լուսաբանմանը։ Վանը համախմբվեց, ինչպես դուք նշեցիք, կռվեց եւ հաղթեց, բայց ի վերջո Վանը դատարկվեց։ Ինչու դատարկվեց? Քանի որ ռուսական հրամանատարությունը այն ժամանակվա, ուրեմն հետևում էր Հայաստանը, մեզ պետք է առանց հայերի, ուրեմն ռազմավարական քաղաքականությունը, որը առանձին դեպքերում ամրագրվել են նաև բարձրաստիճան պաշտոնյաների կողմից, գուցե այս դեպքում այդ հանգամանքն է գործել, քանի որ Անդրանիկը նույնպես չհասկացավ, թե ինչ նպատակ ուներ ռուսական զորքի նահանջը։ Դա ռազմավարական ոչ մի հիմնավորում չուներ։ Հուլիսի 2-ին ռուսները նահանջեցին առանց նախապես տվյակ պայելու, առանց նախապես ինքնապաշտպանության նախադրյալներ ստեղծելու Վանում հետագա, եւ վանեցիները անկան խուճապի մեջ, եւ մոտ 200,000 մարդ այս դեպքում եւս ինքնշում է, որ սեփական բազուկին են վստահել, փաստորեն այդպես չի եղել, դարձյալ վստահել են։ Ես ուզում եմ դրա քաղաքական ուրեմն հատվածի մասին կներեք, որ ընդհատում եմ, ուրեմն տեսեք, նմանատիպ փաստեր ինչի՞ միայն Վանի, այլ նաեւ մենք բազմաթիվ հերոսամարտեր ունենք, որոնց մասին հատած խոսենք, երեւի մեր ժամանակը չբավարարի։
Այստեղ խնդիրը քաղաքական է, այլ ոչ թե ասենք այդ ձև ինչ-որ կապված ասենք պահերի կամ ինչ-որ էմոցիաների կամ ամբողջը գցել ռուսական բանակի վրա, ես դա ճիշտ չեմ համարում, որովհետև հենց նույն Նժդեն ասել է այն ազգը, որի ի վիճակի չէ սեփական ուժերով պաշտպանվելու, դատապարտված է մահվան։ Գիտեք ինչ կա, այստեղ այո, Վանի հերոսամարտը, այնտեղ տարբեր էլի նմանատիպ հերոսամարտեր կային, դրա կողքին ես ուզում եմ դնեմ Ղարսի ամրոցի հանձնումը, երբ որ 3 տարվա պաշար կար այնտեղ, առանց մի փամփուշտ կրակելու 3 տարվա սնունդ, ուրեմն ռազմամթերք Ղարսի բերդում, առանց որևիցե փամփուշտ կրակելու հանձնվեց Ղարսի 1920 թվականը, կապ չունի։ Քանի որ Վանի հերոսամարտին անդրադարձանք, նշենք նաև Ուրհայի հերոսամարտը, Ուրհայի, որը նույնպես շատ ուսանելի է։ Ուրհայում նույնպես հայերը մեծ հաջողությամբ կռվեցին, այնպիսի հաջողությամբ, որ զարմացրել էին բոլորին, նաև քաղաքում գտնվող օտարերկրացիներին։ Բայց ի վերջո, երբ նրանց առաջնորդը եւ գաղափարախոսը, պայքարի գաղափարախոսը Յոթնեղբայրյանը Արտաշես, ՄԿՐՏԻՉ Յոթնեղբայրյանը վիրավորվեց եւ արդեն ծանր վիճակում էր ու մահաց, սկսվեց բարոյալ լքում եւ ուրվացինները հանձնվեցին փրկվելու հույսով, փորձելով հավատալ թուրքական խոստումներին այն դեպքում, երբ ըստ ականատեսների նրանք ունեին ջրի պաշար, ունեին հացի պաշար, ունեին բավականաչափ ռազմամթերք եւ կարող էին հաջողությամբ կռվել դեռևս մի քանի ամիս։ Եվ երբ Ուրֆան հանձնվեց Վահրի Փաշան ժամանակակցի վկայությամբ, փառքը տվել իր Աստծուն, ասելով Տեր Աստված, ինչ էր լինելու մեր երկրի վիճակը, եթե մի քանի Ուրֆան էր լինել։ Բացատրել այդ հոգեբանությունը, հանձնվել դա նշանակում է կորցնել տունը, ունեցվածքը, կյանքը վտանգի ենթարկել։ Ինչպես բացատրել։ Խոսքը վերաբերում է ոչ միայն 15 թվականի հերոսամարտերի մասին, որոնք դրվագներ են, դա չընդգրկեց ամբողջ Արևմտյան Հայաստանը եւ Թուրքիայի հայաբնակ շրջանները, այո, ցավոք, բայց դա առաջի դրվագը չի մեր պատմության մեջ, կարող ենք սկսել ֆիդայական շարժումից։ Ամբողջ ցավը մեր ազատագրական շարժման էս դրանում էր, որ համախմբված չէր։ Այո։ Միակ գործիչը ֆիդայական շարժման հրայր դժողքն էր, որը պայման էր դնում եւ պահանջ, որ այդ շարժումը համահայկական պետք է լինի։ Ապստամբությունը պետք է լինի համաժողովրդական ու համահայկական, դրա համար ծրագրում էր 1905 թվականին Սասունի համաժողովրդական ապստամբությունը, ինչը չստացվեց։ Ինչու չստացվեց։ Որովհետեւ կային տարբեր կուսակցությունների շահեր, մեր ազգային կուսակցությունների, ազատագրական շարժումը ղեկավարելու սուբյեկտիվ գործոններ, որը շատ հարիր է բոլոր երկրներին, բոլոր ժողովուրդներին։ Դա ի վերջո մեր ժամանակներն էին, գեներալները շատ զինվորներ չկային, բոլորը ղեկավար էին եւ միանգամայն ինչպես եւ թերեւս հիմնական պատճառ կարելի է նաեւ վատ նախապատրաստումը համարել, բավականաչափ նախապատրաստվածություն չկար եւ հոգեբանական եւ նյութական առումով, եւ դա էր թերեւս պատճառը։ Բոլոր դեպքերում այն ինչ ասվեց խորապես մարդկայինը, մարդիկ փորձում են ինքնապաշտպանության դեմել, մարդիկ հաղթել են եւ հանկարծ տեսնում են, որ խապված են եւ սկսվում է բարոյական կազմակերպության խնդիր։ Ես ազգային ժողովում եմ լինել, վերջի հայտարարության ժամանակ ասացի, որ ապրիլի 24-ը եկեք ոչ միայն զոհերի հիշատակի օր, այլ նաև հենց հերոսամարտի հերոսների ոգեկոնչման օր նաև անվանակոչել, որովհետև զոհի բարդույթից պիտի դուրս գանք մենք։ Մենք զոհի կարգավիճակից պիտի դուրս գանք։ Հերոսներ, որոնց շնորհիվ այսօր մենք ապրում ենք, որոնց շնորհիվ հայության մի մասը փրկվեց եւ գաղթեց։ Չեմ կարծում, որ այսօր ասենք ապրիլի 24-ին կարելի է նաեւ շատ խոսել այդ թերությունների մասին, չնայած դա շատ պետք է եւ շատ կարեւոր, որպեսզի մատաղ սերունդը նաեւ դասեր քաղի, ինչպես մենք ենք հասկանում դրա կարևորությունը։ Եվ մենք դասեր քաղենք, դասեր քաղելու համար պետք է գիտակցել արկա կատարված սխալները, ժամանակին կատարված սխալները եւ դրանք տեսանելի դարձնել ծերունդները։ Կրկնվում են հաճախ։ Որպեսզի չկրկնվեր, պետք է իսկապես հստակ ասել եւ ընդունել այդ սխալները։ Ես մի բան եմ ուզում նաեւ որ ճշտենք եւ հերոստատիտողների համար, երբ մենք քննում ենք մեր սխալները, դա բոլորովին չի պակասեցնում թուրքի ոճիրի աստիճանը, բնականաբար։ Դա ծրագրված ցեղաս պանություններ, որի համար նրանք պետք է պատասխան տան, եւ ես վստահ եմ պատասխան կտան։
խնդիրն այն է, որ աշխարը մնացել է նույնը, եւ մենք պիտի հասկանանք, ոչինչ չի փոխվել, եւ մենք պիտի հասկանանք մեր այս ժամանակ գործած սխալները, որպեսզի հիմա կատարելագործվենք, փոխվենք։ Ձեր կարծիքով իմ ինքնապաշտպանությունների դեպքում ընդհանրապես երբ ուսումնասիրում ենք ցեղասպանությունը, ինքնապաշտպանությունները միշտ կարծես փոքրիկ լույսերը լինեն այդ ամբողջ դժնդակ պատմության մեջ։ Ես մի անգամ անդրադարձել եմ խուբսի ինքնապաշտպանությանը, որը այնքան էլ Էրզրումի խուբս գյուղի, որը առանձնապես իհարկե հարգաժան պատմաբանները տեղյակ են, բայց այնպես ինչպես Վանի ինքնապաշտպանությունը կամ Մուսալերի, այդքան էլ հայտնի չէ։ Եվ պետք է առավելապես անդրադառնալ հենց այդ ինքնապաշտպանությունների թեմային։ Նաև ուզում եմ որպես լրացում իմ կարծիքը արտահայտել, որ կարծում եմ նաև պետականության պակասներ ազդում, այսինքն դարեր շարունակ հայ ժողովուրդը պետականություն չէր ունեցել եւ պետականությունից զրկված ժողովրդի համար դժվար է կազմակերպվելը, դա միգուցե իմ սուբյեկտիվ կարծիքն է։ Նաև ես ուզում եմ ասել, որ ինչպես հայտնի է թուրքերի կողմից, որպես թուրքագետ նաև անդրադառնալ այն փաստին, որ թուրքերը միշտ Վանը ներկայացում են որպես ապստամբություն, եւ իհարկե դա եւս միանշանակ հերքվել է հայ պատմաբանների կողմից, բայց դա մեզ պատիվ է բերում իհարկե, եւ այնուամենայնիվ այդ դեպքում կարելի է որպես փաստ հանել, օրինակ այն փաստը, որ եղել է Օսմանյան մեմլեքետ օրաթերթում Յոզղատի դատավարության ներդա վերաբերվում, ինչպես հայտնի է 17 թվականին հայերի տեղանության եւ կոտորածների մեղադրանքով հարուցվեցին բազմաթիվ դատական գործեր, եւ Յոզղատի դատավարության ժամանակ հատուկ նշվել է, հարց է եղել ուղված Յոզղատի նախկին գավառապետին, կառավարչին, թե արդյոք նախանշաններ կային ապստամբության, եւ նախկին կառավարիչը դատական գործընթացի ժամանակ հերքել է եւ նշել է ըստ մեմլեքետ օրաթերթի, որ ոչ մի նախանշան չկար ապստամբության, այսինքն նման փաստերը պետք է միանշանակ ունենալ այսպես կոչված ձեռքի տակ, որպեսզի ամեն անգամ, երբ թուրքերը փորձեն ապստամբության վարկած առաջ քաշել, ուղղակի իրենց աչքը փոխեն։ Թուրքերը փորձում են այսպես երևակայական հայկական վտանգ, նման պատրանք ստեղծել, որ նարկա է եղել եւ ապստամբություններով դրանք փորձում են վկայակոչել, բայց իրականում դրանք ինքնապաշտպանական կռիվներ էին։ 23 թվականի օգոստոսի 16-ին Պոլսից Լոնդոնի Times օրաթերթին նամակ է, հրագիր է հղվել, որտեղ որ նշվում է, որ Վանի եւ շրջակայքի մոտ 35,000 հայեր բռնի կերպով են մեկնել խորհրդային Հայաստան, եւ նրանց մեկնելուց առաջ ստորագրեր են տվել փաստաթղթեր, որ իրենք իրենց գույքից հրաժարվում են, այսինքն հետագայում էլ այնտեղ մնացել են հայեր, իրենց տունը հող ուզեցել են պահել, պաշտպանել, բայց չի եղել կազմակերպություն։ Այո, գիտեք բռնի կերպով են վտարվել, կարելի ասել, եւ ոչ միայն խորհրդային Հայաստան, նրանք ազատ էին գնալու ուր ուզում են, բայց բռնի կերպով վտարվեցին, որտեղ քեմալական կառավարությունը, քեմալական քաղաքական ռազմավարությունը երկիրը հայաթափելու, վերջնականապես հայաթափելու ծրագիր էր հետապնդում։ Ինչպես գիտենք, 22 թվականին արգելվեցին կամ առնվազն այնպիսի պայմաններ ստեղծվեցին միսիոներական, բարեգործական, ամերիկյան եւ այլ ազգի օտարերկրանկերությունների համար, որոնք այ որբերի խնամքով էին ստեղծում, որ վերջիններս գնան։ Օրինակի համար արևելյան ամերիկյան հայտնի նպաստամատոյցին, որը ավելի քան 250 որբանոց էր պահում Օսմանյան պետության տարածքներում մեծ եղեռնից հետո, պարտադրվեց յուրաքանչյուր հայ երեխայի դիմաց ստանձնել մեկ թուրք որբի խնամքի ծախսեր։ Չէ, հետո այնպես չստացվեց, մինչև 1923 թիվը Թուրքիայից խորհրդային Հայաստան Վանից հայեր են գաղթել, այդպեսի բան չի եղել։ Այո, չի անգամ 1918 թվականի աշտանը եկան եւ այդպես դատարկվեց։ Եվ խոսքը միայն Վանեցիներին չի վերաբերում, 27 թիվը գաղթ է եղել, չէ՞, արաբկրիցները։ Միայն Վանեցիներին չի վերաբերում, վերաբերում է Թուրքիայում մնացած հայերի այն մնացորդներին, որոնք վերադարձել էին իրենց հայրենի բնակավայրը, եւ հասկացրեք, կամ բազմաթիվ փաստաթղթեր, իրավական հիմք կա, որը որ այսօր մեզ իրավունք է տալիս լինելու պահանջատեր հենց իրավական մակարդակում։ 18 թվականին առաջին համաշխարհային պատերազմից հետո, երբ կնքվում է պայմանագիրը հաշտության Ագամեմնոն նավի վրա, այնտեղ էլ կա մի կետ, որտեղ պարտադրվում է, որ ազգային փոքրամասնությունները պետք է վերադառնան իրենց բնակության վայրերը։
Այո։ Գիտեք, այո։ Եվ հետարքիր է ասված, վերադառնամ։ Շատ լավ, կարող են վերադառնալ։ Կարող են, ոչ թե ներողություն, այդ պայմանները ով է տալու, որ վերադառնան։ Դե հիմա էլ են ասում վերադարձեք։ Ուրեմն Ռոսի զինադադարը, երբ որ ստորագրվում է, այսինքն Քարյակ դաշինքի երկրները պարտություն կրեցին համաշխարհային պատերազմում, եւ արդեն պարզ էր հեռանկարը, որ հաղթող պետությունները պետք է նախապատրաստեն պայմանագրեր պարտված պետությունների հետ, այսինքն ապագա Փարիզի խաղաղարար վեհաժողովի համատեքստում արդեն դրվում էին խնդիրներ, որոնք հայանպաստ էին։ Բացի գաղթականների վերադարձից, ինչպես հայտնի է, Փարիզի վեհաժողովում ստեղծվեց Միացյալ Ազատ Հայաստանի գաղափարը, ինչը մեր արևմտահայերի նախաձեռնությունն էր, արևմտահայերի երկրորդ համագումարի նախաձեռնությունն էր 19 թվականի փետրվարին։ Փարիզը ինչով է կարևորվում, նաև նրանով, որ վարչական միավորի հիմքը դրվեց, այսինքն գոյություն ունի Միացյալ Ազատ Հայաստան, երկու Հայաստանների միացումով։ Դա իր շարունակությունը հետագայում ստացավ Լոնդոնում, Սանրեմոյում, Սևրում, և հայկական հարցը, ինչպես հայտնի է, փակվեց Լոզանի կոնֆերանսում։ Վերջի հանգրվանը, որտեղ քննարկվել է հայ գաղթականության վերադարձի խնդիրը, դա Լոզանն է։ Եվ իմիջայլոց ավելացնեմ, որ Թուրքիան, եթե չի ընդունում Սևրի պայմանագիրը և Վիլսոնի իրավարար վճիռը, ապա պարտավոր է գոնե Լոզանի իր ընդունած պարտավորությունները այսօր ևս կատարել։ Գաղթականության վերադարձ, արևմտահայության վերադարձ իրենց հայրենիքը, պատմական հուշարձանների պահպանում, վերականգնում և բռնի մահմեդականացումից հրաժարում։ Գոնե այս քայլերին մենք կարող ենք իրավական առումով հասնել։ Սևրի պայմանագրում էլ կա կետ, որը որ Չեխիան է համարում այդ գույքի բռնի բռնագրավումը, այո, գույքի մասին խայտառակ օրենքը, որը որ ուրեմն եւ Թուրքիան ինքը դրա հիման վրա նաեւ ինքը օրենք է ընդունում, եւ այդ բոլոր փաստաթղթերը կա, եւ ժամանակն է, որ Հայաստանը իրավական պայքարի մեջ մտնի։ Այո, կարծում ենք, որ իսկապես եկել է այդ փուլը, եւ լինելով արևմտահայց ազգային համագումարի ազգային խորհրդի անդամներ, ասեմ, հենց մեր հենքը, ուրեմն ասեմ, որ առաջի համագումարը 17 թվականին Անդրանիկ Օզանյանի կողմից Երևանում, իհարկե դրա հիմքերը դեռևս Պողոս Դուբար Փաշան են, ուրեմն Գևորգ Տպրսեցի կաթողիկոսի կոնդակով ստեղծված այդ կազմակերպության, և երրորդ համագումարը 19 թվականին, որը որտեղ էր մնացել էլի Անդրանիկ Օզանյանի կազմակերպած, մենք 2011 թվականի դեկտեմբերի 10-ին Փարիզում արեցինք երրորդ համագումարը, որի հենք հայրենակցական միություններից ընտրված պատվիրակություններն էին հնարավորինս լավ ամբողջ աշխարհի, որպեսզի ապահովենք հենց այդ պահանջատիրության, ուրեմն հիմքը, որպես այդ երկրի նախկին քաղաքացիների ժառանգներ, պահանջելով իրավական դաշտում միջազգային իրավունքների ուրեմն սահմաններում մեր ունեցվածքն ու մեր վերականգնելով մեր բոլոր իրավունքները, ուրեմն դա մի տեսակ շատ դժվարին, այսպես ասած, գաղափարի ճանապարհ է, որը կարծում եմ, որ այսօր պիտի մենք թևակոխենք, և վերջերս մենք չորրորդ համագումարն էր մեր Փարիզյան, իմ մոտ երեք շաբաթ առաջ ես խնդրեմ, որ մեր որտեղ պարոն Մելիքյանը այդ վերջում հուշագրի վրա աշխատել է, և այստեղից բավականին լուրջ մարդիկ էին աշխատել, և իրավաբաններ, և միջազգային իրավունքների մասնագետներ, ասեմ Թուրքիայից շուրջ 15 հոգի իրավաբաններ, որոնք որ մեզ էին տրամադրել բավականին, ուրեմն լուրջ փաստաթղթեր, շուրջ 130 գետ, որքան չեմ սխալվում, պարոն Մելիքյան, որոնք որ վեր էին հանել սահմանադրության կոպիտ խախտումներով, ուրեմն կառավարության որոշումներ եւ այլը եւ այլը, որոնք որ հիմք են մեզ հանդիսանում Թուրքիայի, սկսած ուրեմն Քեմալիստական այդ ցինիկ վարչակազմից մինչև օրերս, որով մենք ունեզրկվել ենք, որոնք որ հայաթափվել են այդ ուրեմն մեր տարածքները եւ տրամադրել են մեզ, եւ համատեղ աշխատանքի արդյունքում ծնվեց այդ փաստաթուղթը, որի մասին կխնդրեմ որ երկու բառ ասեք։ Տեսեք, էլի խոսեցինք այսօր պատմության դասերից։ Հիմա խոսում ենք, այո, շարունակում ենք խոսել, եւ արևմտահայերի երրորդ համագումար հրավիրելու գաղափարը հենց պատմության դասերը հաշվի առնելու, խորությամբ ընկալելու արգասիք պետք է համարել, որովհետեւ այս կազմակերպությունը ի վերջո շարունակում է արևմտահայերի առաջի եւ երկրորդ համագումարների գործը, եւ իր քաղաքական իրավական հենքը դարձրել է
Երևանի 1917-19 թվականի երկու համագումարները, որոնք ցավոք սրտի կիսատ մնացին, չնայած 1920 թվականին Փարիզում կայացավ նաև ազգային համագումար, շուրջ 1 տարի Փարիզում աշխատեց այդ հզոր կառույցը, էլի Փարիզի ՎՀ ժողովի համաստեքստում եւ շատ կարեւոր եզրակացությունների հանգեց։ Մեր կազմակերպության 4-րդ համագումարի գլխավոր արդյունքը այս անգամ Փարիզում եղավ այն, որ համագումարում ընդունվեց հուշագիր եւ հայտարարություն հղվեց Թուրքիայի կառավարությանը եւ ժողովրդին, որտեղ կազմակերպության անունից, այսինքն արևմտահայերի, Օսմանյան կայսրության արևմտահայերի ժառանգների այսօրվա իրավահաջորդների անունից ներկայացվեց պահանջագիր։ Սա շատ կարեւոր հանգրվան է եւ մենք թերևս հպարտությամբ ինչ որտեղ կարող ենք խոսել, որ համեստորեն, սակայն կատարում ենք մեր նախնիների Անդրանիկի, Պողոս Նուբարի, մյուս հայտնի արևմտահայ գործիչների, ես ինքս արևմտահայերի թոր եմ եւ ունեմ իրավունքներ, այո, բայց ուրեմն այնտեղ կա գետ արխիվների եւ նաեւ այդ թող զինվորական արխիվների ուրեմն հրապարակում նաեւ թվայնացված ձևով, հա, այսպեսի կետ կա, որտեղ որ հստակ գերեվա թե ով ինչ է ունեցել, որտեղ Օսմանյան կայսրության ուրեմն պետության պես հարկահավաք ոչ մի պետություն չի ունեցել։ Ուզում եմ մեջ բերեմ, մի մեր հերթական այցերից մեկի ժամանակ Բինգյոլի քաղաքապետը հպարտորեն մեզ մի գիրք նվիրեց, որտեղ որ հստակ գրված էր ով քանի նույնիսկ այնպիսի ծառ է ունեցել տարի հարյուրավոր տարիներ առաջ։ Այնպես որ դրանք բոլորը պահպանված են, այսինքն ձեր կարծիքով համագումարը նպատակ ունեն եւ կարող են թերևս ճշգրտել հայկական կորուստների վիճակագրական տվյալները, որոնք չափազանց հեռու են իրականին մոտ լինելուց։ Ասեմ որ մենք հիմնականում չենք շեշտադրում անհատ մարդկանց ունեցվածքը, մենք շեշտադրում ենք հանրային ունեցվածքը, ազգային ունեցվածքը, որի գնահատականը 19 թվականին եղել է 20 միլիարդ ոսկե ֆրանկ։ Ազգային ունեցվածք ասելով նկատում ենք վանքապատկան, եկեղեցապատկան, օղեր, բանկեր, ապահովագրական ընկերություններ, այնտեղ տարբեր, լավ, որի գնահատականը մենք ունեցել ենք կարծեմ 19 թվականը։ 19-ն էլի Փարիզի վերա։ Այո, 20 միլիարդ ոսկյա ֆրանկ։ Դա համարժեք էր 3 միլիարդ դոլարի ժամանակ։ Այո, բայց այդ թիվը ես կարծում եմ շատ հապճեպ, այսպես մտահղացված թիվ է եւ բոլորովին իրականության չի համապատասխանում։ Դե մեջ չի այդ թիվը վկայական սիմվոլիկ թիվ է, դա այն արժեք էլ չենք ասում հայրենիքի կորուստը։ Բայց ես ուզում եմ խոսել մեկ այլ գանձի մասին, որոնք կոչվում են հայություն։ Այնտեղի հայություն անկախ իրենց կրոնական պատկանելությանը անկախ թե ինչ կրոնի դավանում։ Բռնի իսլամացած, բռնի ազգությունը փոխած։ Գիտեք, ծպտյալ հայը իսլամացած հայից տարբերվում է, որովհետև ծպտյալ հայը իր հոգու խորքում նա քրիստոնյա է, նա կարող է գիշերը խաչակնքվել, ցերեկը գնալ աղոթել, ասենք իսլամ դավանել, կան իսկապես ծայրահեղ իսլամական, այսպես իսլամ ընդունած հայեր նորից հոգու խորքում գիտակցելով իրենք հայ են։ Եվ բնականաբար այն հայերը, որոնք որ օֆիցիալ այսօր էլ կարողանում են հպարտորեն ասել, որ իրենք քիչ են դեպքերը, այ ինձ այդ կամաձայն են, ուրեմն մեր… Բայց ցավոք պիտի ասել շատ էլ չէ, շատ էլ չեն ցավոք, և Թուրքիայում ներկայումս այս իշխող ռեժիմը թերևս ջանում է ամեն կերպ թույլ չտալ, որպես համարձակվեն ասել։ Շատ չեն, որոնց այդ տվյալներ կան, չէ, այն դեպքերը, որոնք մեզ հայտնի են, առանձին դեպքերը։ Դերսիմում ի հայտ եկած ինքնաբացահայտման դեպքերը։ Մի ներողություն, մենք Ստամբուլում գիտա ժողովի ենք մասնակցել, որտեղ թվերը հնչեցրել են հենց թուրքական կողմը։ Այո, թուրքական կողմը, երբ որ նախկինում լսել չէին ուզում։ Օղազիչի համասարանի ռեկտորը, իսլամացված հայերի նվիրված միջազգային գիտաժողովում ռեկտորը պաշտոնապես հայտարարեց, որ Թուրքիայում ապրում է 2 միլիոն հայ։ Ցավոք, մենք Թուրքիայում ծպտյալ հայերի կամ իսլամացած հայերի որպես հավաքական կատեգորիայի մասին առայժմ դեռ չենք կարող խոսել, քանի որ վաղ է, քանի որ գործընթացը նոր է սկսվել, վերջին տարիների ընթացքում է վտանգավոր է, դեռևս վտանգավոր է։ Եվ այո, այո, և
մեր խնդիրը չի ամենևին արհեստական ինչ-որ և ոգևորության ալիքի վրա, բայց որ նրանց թիվը իրոք շատ մեծ է, և այլը, պարզապես Թուրքիայում քաղաքական լուրջ հասարակական տեղաշարժեր են տեղի ունենում, և տեղի հայությունը տարերայինորեն, այդ ծպտյալ հայերը, վերադառնում են իրենց ազգությանը, ինքնությանը և կրոնին։ Դրամից հայտն օրինակը։ Մեր խնդիրն է համեստ շատ խնդիրը նպաստել այդ գործ երևի ձև կարելի ասել, այցեր եմ ունեցել Արևմտյան Հայաստան, շատ հետարքիր պրոցեսներ են ընթանում, և շատ ուրեմն համահունչ այդ պետության, թե դեմոկրատիա խաղալու իր բեմական ունակությունների, թե իսկապես ինչ-որ բան ապոխվում Թուրքիայում, ես ասեմ, որ այսօրվա Թուրքիան նման չի 10 տարի առաջվա Թուրքիային. Եթե մուշում նախկինում մի տարիներ առաջ մեկ հայ էինք ուզում տեսնեինք, հանդիպեինք և այլն, դա ուղղակի համարյա թե աննար է, մեկ երկու հոգի, որ ասում էին մենք հայ ենք և այլն և այլն, հիմա որ գնում ենք, չէ, նույնիսկ սեպտեմբեր ամսին, սեպտեմբերի 9-ին կարծեմ, թե 10-ի պատարակի օրը բացվեց մուշում տարոն մուշ հայրենասիրության տուն, ես ընտեղ եղել եմ, գնացել եմ, հայը ընդեղ համայնքի ղեկավար ունենք, կան խորհրդի անդամներ տարբեր գյուղերից, որոնց անձամբ ճանաչում եմ, շատ անգամ հրավիրել եմ։ Այսինքն վերջին տարիներին այսպես զարթոք է ընդեղ ազգային։ Խնդիրը որն է, այդ տղաները շատ քաջ տղաներ են, շատ քաջ, հայկը մի բառ հայերեն չգիտի, մեկ երկու բառ գիտեն, ասեմ ընդամենը, ես որ գնում եմ, ասենք այս անգամ նորից մեր պապական Գերդաստանի տարածքը, տան տարածքը, տունը հայտնի է, այս անգամ կողքի գյուղերից էին եկել, և զարմանալի բան է, մարդը 5 տարի, 6 տարի հետը շփվում է, և նոր միայն ասում, որ մայրը կամ տատիկը հայ է, գիտեք, չեն ասել մինչև է, գրպանից մեկը հանեց այդ տան տղան, պուճուր տղան, հանեց և բարարանով ինձ հետ ուզում էր շփվել, չնայած թարգմանիչներ ունենք, եւ այլ, բայց ինքը ուզեց հենց հայերեն ինձ հետ շփվել, և ասեց, որ այդ բանը իր մայրը հայուի է, գիտեք, և նմանատիպ բազմատիպ, օրինակ դա նույնը չեն կարող ասել, օրինակ Դիարբեքիրում ավելի բարվող վիճակ, Դիարբեքիրում, քանի որ Սուրբ Կիրակոս եկեղեցին բացումը բավականին, այսպես ասեմ, դաշտ ստեղծեց, որպեսի էլ ավելի, ասենք, արտահայտիչ լինի, ասենք, ծպտյալ հայերի կամ իսլամացած հայերի գործոնը, քանի որ ընդեղ ունենք նաև Օսման Բայդերևինի նման քաղաքապետ. Շատ զգուշ, շատ, ուրեմն, աստիճանաբար, ի հայտ են գալիս նոր բացահայտումներ, նոր այսպիսի անակնկալներ, որոնք որ իսկապես հույս են ներշնչում, ուղղակի մենք դեռ չենք ուզում դրան թափով առադառնալ, էլ այսպես մեծ թափ հաղորդել, որտեղ մենք դրան դեռ պատրաստ չենք։ Դուք շատ կարևոր գործ եք անում այդ կապը ստեղծելով, որովհետև շատ կարևոր է, որ Հայաստանի հետ կապը լինի և մենք տեղեկացված լինենք և ամեն ինչ բաց լինի, որովհետև թուրքական կառավարությունը ամեն ինչ գիտի։ Եվ պետք է, որ մենք նույնպես իմանանք, նա գիտի բոլոր ծպտյալ հայերի տեղը, վայրը, թիվը, անգամ գիտի նրանց մասին, ովքեր իրենք չգիտեն, որ իրենք հայ են։ Այստեղ մոտեցումների խնդիրներ կան։ Շատ կարևոր է կապը Հայաստանի հետ։ Պետք է մտնել պատը, այդ հաստ պատը, որ շարել ենք և բարձր է, և մեզ ինչ-որ մի տեղ ապահով ենք զգում, պետք է այդ պատը քանդել, սարկել թափանցիկ, տեսնել, թե պատից ենքով ինչպիսի հրեշ է մեծանում կամ ինչպիսի կենթանի է մեծանում, որպեսի պատրաստվենք նրան դիմակայելու։ Բայց հաճախ մենք ցավոք սրտի առաջնորդում ենք հետևյալ ուրեմն գաղափարում։ Ոչինչ չանենք, որ չսխալվենք։ Վերոնշյալի կապակցությամբ մի շատ ցայտուն օրինակ բերեմ, երբ պաշտված Գերմանիան ուզում էր իրեն վերակառուցել երկրորդ համաշխարհայինից հետո, այժմ աշխատուժ բերեց Թուրքիայից, և առաջին խմբականակները, երբ եկան, հաստատվեցին Թուրքիայում, նրանց թիվը կազմա Գերմանիայում, նրանց թիվը կազմում էր մոտավորապես 150,000, կոպիտ հաշվարկով եմ ասում, և պարզվեց, որ նրանց շարքում մեծ թվով հայեր կան, և հիմա Գերմանիայում հայկական համայնքի մեծագույն մասը մոտավորապես 75-80%-ը բաղկացած է թուրքահայերից, որոնք այդ թուրքերի հետ եկել են որպես աշխատուժ, բայց նպաստավոր իրադրության մեջ հայտնվելով իրենց ինքնությանն են վերադարձել, ու թեպետ հայերեն հիմա էլ դեռ շատերը չգիտեն, նրանք համայնք են,
ձևավորել մի բան եմ ասում հայրենասեր ու նախաձեռնող համայնք մինչև 85 թվականը խառամուսնություններ չեն եղել հատկապես Դիարբեքիրում եւ Մուշում ես դա ուսումնասիրել եմ ասիմիլյացիա տեղի չի ունեցել 85 թվականից հետո էթնիկապես մաքուր հայեր այո իմանալով որ իրանք ճանաչելով որ սա հայ է մեկը մեկին աղջիկ են տվել աղջիկ են առել դա շատ կարեւոր է եղել երբ ամուսիններ ամուսնացած են եղել եւ երկրորդ տարում նոր իմացել են որ իրենք երկուսն էլ իսլամացած հայերի զավակներ են բայց ծնողները իմանալով այո ծնողները 20000 բնակցություն ունի ամուսնացել սակայն իրենք չեն իմացել նման իրական դեպքի է քաղաքը 100000 բնակցություն ունի որից 20000-ը ես հայտարարում եմ հայեր նաև իսլամացած հայերի ու ծպտյալ հայերի հետ կապված նշեմ որ արդեն 6 տարի Հայաստանում գործում է արևմտահայոց հարցերի ուսումնասիրության կենտրոն գիտահետազոտական հիմնադրամը որը ուսումնասիրություններ է կատարում հենց այդ ուղղությամբ եւ ունի կայքեջ ակունքնետ եւ թուրքերեն եւ հայերեն որում ամեն օր թարմացվում են եւ ներկայացվում են արևմտյան Հայաստանի արևմտահայության այն բոլոր պրոցեսները որ ներկայում տեղի են ունենում եւ արևմտյան Հայաստանը պատմականորեն է ներկայացվում եւ ներկայում թե որ եկեղեցիներն են վերականգնվում թե ինչ խնդիրներ ունեն Պոլսո համայնքը եւ արևմտահայությունը նաեւ շատ կարեւոր է այդ կայքում տեղ գտած մեր հավատքը բաժինը, որը թուրքերենով հայերենը իհարկե ներկայացվում է, սակայն շատ կարևոր է, որ հենց թուրքերենով ներկայացվում է հայ առաքելական եկեղեցու հիմնադրույթները, քանի որ ինչպես հայտնի է, իսլամացած հայերի շրջանում մեծ աշխատանքներ են կատարվում ոչ միայն, այսինքն մեր կողմից առանձնապես աշխատանքներ չեն կատարվում, բայց առավելապես միսիոնարական գործունեությունը ծավալվում նաև այլ եկեղեցիների, ես ինքս անձամբ տեղյակ եմ, որ օրինակ ավետարանչական եկեղեցին այնտեղ աշխատանքներ կատարում։ Այս առումով շատ կարևոր է այն իսլամացած հայերի կամ ծպտյալ հայերի համար հնարավորություն ստեղծել տեղեկանալ իրական հայոց հավատքի սկզբունքներին, նաև հայոց պատմությունն է ներկայացնում թուրքերենով, քանի որ նրանք տեղյակ չեն եւ հիմնականում թուրքեր բնականաբար ստիպված են եղել թուրքական դասագրքերով սովորել մեր պատմությունը։ Ես մի բան եմ ասում, քանի որ զգում եմ, որ ժամանակը ավարտում է, բայց շատ ասելիքներ կան։ Ուղղակի կուզենայի շեշտադրել նաև, որ իսկապես իրենք մեր կարիքը շատ ունեն, մենք էլ իրանց կարիք ունենք։ Նրանք դժբախտ են նաև այն առումով, ոչ միայն ուրեմն կտրվել են ինքնությունից, այլ մեկուսացվել են այս տարիների ընթացքում, օրինակ Պոլսահայությունը կատեգորիկ լսել չի ուզում իրենց մասին, եւ եկեղեցին, եւ ասենք հասարակությունը, որոնք իսկապես հնարավորություն ունեցել գրել կարդալու կամ ասենք իրենց ինքնությունը պահպանելու, եւ մի խոր անդունդ է փորած, դե բնական է դա թուրքական իշխանությունների վարած քաղաքականության հետևանք է, եւ նրանք լրիվ մեկուսացված են։ Այսինքն նրանք տեսեք մի պետություն է, հա, այսօրվա սահմաններով Թուրքիան, եւ այնտեղից ոչինչ չկա եւ այստեղից հնարավորություն չկա։ Այսինքն մենք պարտավոր ենք, եթե մենք ուզում ենք վաղը, մենք նույնիսկ ազգային անվտանգության շահերից է բխում, որ մենք հայացքով շրջվենք դեպի այնտեղի հայությունը եւ իրենց վրա։ Եվ ես կարծում եմ դա այն հիմնական դասերից է, որ մենք պետք է այսօր սերտենք, ունենանք ազգային շահ։ Այո։ Եվ որին ծառայեցնենք բոլոր մյուս մեր գործողությունները։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ հաղորդմանը մասնակցելու համար։ Կարծում եմ 2015 թվականը պետք է լինի նոր մեկնարկ մեր ազգային արմատներին վերադառնալու, ազգային ինքնաճանաչողության եւ նաեւ ինչու ոչ հենց այդ դասերի հիման վրա կատարելագործվելու և չկրկնելու նախկին սխալները։ Իսկ իմ կարծիքով հիմնական սխալը այն է եղել, որ մենք չենք կարողացել անձնական շահը այսպես ստորադասել ազգային և պետական շահին, նաև 100 տարի առաջ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ստեսություն, հետևեք մեր հաղորդումներին, յուրաքանչյուր ուրբաթ 20-ից 45 րոպեին։